Ես կուզեի ձեզ այսպես վիզուալ ցուցադրել, սա է մարդու իրավունքների պաշտպանի տարեկան զեկույցը եւ այն 136 էջ է եւ վերաբերում է 22 պետական մարմինների գրեթե բոլոր նախարարություններին եւ բոլոր այն անկախ օրենքով անկախ պետական մարմիներին, որոնք այս կամ այն կերպ ազդում են մեր իրավունքների պաշտպանության վրա կամ հենց պարտավոր են պաշտպանել այդ իրավունքները։ 22 գերատեսչությունների գործունեությունը ուսումնասիրելու ընթացքում մենք դուրս ենք բերել 148 համակարգային խնդիրներ։ Այդ 148 խնդիրը թող որևէ մեկին չթվա, որ դրանք 148 մարդու խնդիր են։ Դրանք խնդիրներ են, որոնց շուրջ մտահոգվում են, որոնք ազդում են մեր բոլոր քաղաքացիների վրա։ Հայաստանում չկա մի քաղաքացի, չեք գտնի որևէ քաղաքացի, նույնիսկ ամենաբարձրաստիճան պաշտոնյան, որը չի ունեցել դժվարություն այս 148 խնդիրներից որևէ մեկի հետ։ Եվ դրա համար է, որ մենք կարծում ենք, որ տարեկան զեկույցի ավանդույթը, որը որ կա արդեն 7 տարի, որ մենք փորձում ենք տեխնիկապես, մեթոդոլոգիապես կատարելագործել ամեն տարի, պետք է դառնա մեր բոլոր քաղաքացիները, եթե ոչ սեղանի գիրքը, ապա մի գիրք, մի փաստաթուղթ, մի բովանդակալից նյութ, որը կօգնի բոլորին։ Հիմա արդարադատության նախարարությունը կառավարության հանձնարարականով մշակում է մի գործողությունների ծրագիր, որը պետք է ներառի այս բոլոր խնդիրները, նույնիսկ ավելին, որպեսզի գործողությունների ծրագիրը, որը կհաստատվի ապրիլին, դառնա իրականություն։ Թե որքանով լավը կլինի այդ ծրագիրը, մենք աշխատում ենք եւ հետեւելու ենք եւ կտանք մեր գնահատականները։ Մենք շատ շուտով կհնչեցնենք նաև առաջիկա շաբաթներին, թե այդ գործողությունների ծրագիրը որքանով է ներառում այն 148 համակարգային խնդիրները, որ մենք ենք բարձրացրել։ Միևնույն ժամանակ ստեղծվել է նախագահի հրամանագրով միջգերատեսչական մարմին, որը ղեկավարում է ազգային անվտանգության խորհրդի քարտուղարը, սա վկայում է այն մասին, որ մարդու իրավունքների այդ գործողությունների ծրագիրը իրականացուն դարձնելը նաև ամենաբարձր մակարդակով կա հետաքրքրություն եւ կարեւորված է։ Եվ մենք կարծում ենք, որ այդ միջգերատեսչական հանձնաժողովի խնդիրն է լինելու իրականություն դարձնել բոլոր այս խնդիրները, այս առաջարկությունները, որ մենք ներկայացրել ենք։ Մեր երկրում ամենամեծ երկու խնդիրը, չարիքը դա արդարադատության պակասն է եւ դա սոցիալ տնտեսական վիճակն է, այսինքն աղքատության վիճակն է, այսինքն հացի պակասն է։ Ես շատ եմ շեշտել, այստեղ չեմ ուզենա այդ հին հռոմեական ասույթը որևէ կերպ սխալ ընկալվի կամ գրեկացվի, մեր ժողովրդին նաև իմ ամանորյա ուղերձում եմ ասել, պակասում է արդարություն եւ հաց, հաց եւ արդարություն, եւ այդ հացի ու արդարության պակասից էլ ես սկսել եմ իմ զեկույցը։ Սկզբում անդրադառնալով դատական մարմիններում տեղի ունեցող իրավիճակին, բավական տխուր եւ ցավալի իրավիճակին, հետո այսպես տրամաբանական շարունակությամբ հասել ենք մինչեւ տեղական ինքնակառավարման մարմիններում, նաեւ քաղաքապետարանում եղած խնդրին։ Թե արդեն որքանով են քաղաքականացվում օմբուդսմենի զեկույցները, դա արդեն մեր խնդիրը չի, իսկ հակադարձումների մասին մենք այսօր կարող ենք խոսել։ Ամենադժվար խնդիրներ ունեցող ոլորտներից է օրինակ ոստիկանությունը, բայց ոստիկանապետի արձագանքը օրինակելի էր այս զեկույցին։ Իսկապես, մինչև չհասկանաս, չլսես քո խնդիրները, դրանց լուծումները չես գտնի։ Եվ ես հատուկ ուզում եմ շեշտել սոցիալական ապահովության նախարարության, առողջապահության նախարարության, ոստիկանապետի այն արձագանքերը, որոնք ուղղակի օրինակելի էին, թե ինչպես պետք է արձագանքել օմբուդսմենի զեկույցներին ընդհանրապես։ Ամենախայտարակ արձագանքը, ամենաոչ պրոֆեսիոնալ եւ ամենացավալի արձագանքը դա դատական իշխանության արձագանքն էր։ Դատական դեպարտամենտի ներկայացուցիչները, որոնք իմ կարծիքով խոսում են ամենաբարձր ղեկավարության անունից, իրենց համակարգի, դա Վճռաբեկ դատարանն է, իրենց արձագանքերում ոչ միայն ցավալի հակաիրավական մոլորեցնող պնդումներ են անում, այլև իրենց արձագանքով հուսահատեցնում են մարդու իրավունքների պաշտպանին եւ հասարակությանը, որովհետեւ եթե քննադատությունը ընդունվում է այդպես, ուրեմն ավելի անհույս է, որ այդ համակարգը կշտկվի եւ այդ համակարգը կդառնա լավը։
Այսօր դատական դեպարտամենտը փորձելով վարկաբեկել օմբուդսմենի ինստիտուտը մոռանում է, որ ամենավերջին հարցումներով, ընդ որում կառավարության հարցումներով, հասարակության 70%-ը դեռ չի վստահում իրենց։ Եվ իրենց այսպիսի բուրըն ու հախուրըն արձագանքը ասելով, որ օմբուդսմենը ասել է, որ արդարությունը պակասում է, կանկան ապօրինություններ դատական համակարգում և դրա հետ այդպես վրդովել ու չհամաձայնվելը, կարծում եմ, էլ ավելի է նվազեցնում վստահությունը ոչ թե օմբուդսմենի, այլ հենց նույն դատական համակարգի նկատմամբ։ Վատ արձագանքների շարքում պիտի հատուկ նաև ընդգծեմ արդարադատության նախարարությանը, որը ցավոք սրտի, լինելով այն մարմինը, որը պետք է կարողանար օրենքի դաշտում, իրավական ուղղորդում ապահովել մյուս մարմիններին, իրենք օգտագործելով իրենց իրավաբանական գիտելիքները ոչ թե հասարակությանը դեպի ճշմարտությունն են առաջնորդում իրենց մեկնաբանություններով, այլ փորձում են մոլորեցնել ոչ մասնագետ, ոչ իրավաբան ընթերցողներին, հերոստատիտողներին եւ այլն։ Սա մյուս ցավալի արձագանքն էր։ Եվ երրորդը տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի եւ պետ եկամուտների կոմիտեի արձագանքն էր։ Ես հատուկ կուզենայի շեշտել ՏՄՊՊՀ-ն, որովհետեւ այստեղ որակվել էր տարօրինակ։ Տարօրինակը այն չէ, որ օմբուդսմենն ասում է, որ հատվածական է իրենց աշխատանքը, որ վերցնում են մեկ օլիգարխի կամ մեկ իրավիճակում, մեկ ոլորտում մի փոքրիկ այսպես հաղթական քայլ են անում, հետո սպասում են, որ մեր հասարակությունը օրեր ու ամիսներ շարունակ ծափահարի իրենց այդ մեկ քայլի համար։ Տարօրինակը այն է, որ իրենք չեն պատկերացնում, թե ինչքան սարսափելի վիճակ է այսօր տնտեսական մրցակցության բլոկում։ Ես նշեցի, այսօր հաց եւ արդարություն է պետք, եւ այդ հացի չլինելու համար ես կարծում եմ, որ պատասխանատու պետք է իրենց գան ՊԵԿ-ը եւ ՏՄՊՊՀ-ն, որովհետեւ եթե չկա նորմալ մրցակցություն, չի կարող լինել նորմալ աշխատատեղ, չի կարող լինել սոցիալական արդարություն, չի կարող լինել հավասարություն, եւ ՊԵԿ-ը, որը իսկապես կոռեկտ էր արձագանքել, բայց դարձյալ իմ համար տարակուսանք էր, ՊԵԿ-ը նշել էր այնտեղ խնդիրներ, որ կարծես թե ընդունում էր մի կողմից, որ կա այդ հովանավորչությունը, որ կա ստվերը, բայց թե ինչի այդ համաձայն չէին, այդպես էլ չես հասկանում։ Ես կարող եմ հստակ նորից ասել, ով չգիտի, որ կան հարկայինում պաշտոնյաներ, որոնք իրենց ընտանիքի անդամների անվանտակ անում են բիզնեսներ, և ոչ միայն անում են բիզնեսներ, դրանք օգտագործում են իչարը, որպեսի հասարակության մյուս անդամները, երբ որ զբաղվում են նույն բիզնեսով, չունենալով այդ հովանավորչությունը, հայտնվեն վատ վիճակում և սնանկանան կամ չկարողանան շուկայում գոյատևել։ Դա էլ բերում է փոքր և միջին բիզնեսի այս վիճակին։ Ինչ վերաբերում է շատ փոքր բիզնեսին, իմ դիֆենսին, որը ժամանակին ես եմ հիմնել, ես բազմիցս սրան անդրադարձել եմ։ Ես պաշտոնավարման առաջին իսկ օրվանից օտարել եմ Հայաստանի քաղաքացուհու, որի անունը չեմ հրապարակում, որովհետև այդ քաղաքացուհին մեղավոր չէ, որ իրեն տրվել է իմ բաժնամասը, և նա երբեք չի ցանկացել լինել հրապարակային գործիչ, հետևաբար իրեն իսկ պաշտպանելով ավելորդ հասարակական հետաքրքրասիրությունից, ես այդ քաղաքացուհու անունը չեմ հրապարակում։ Դիֆենսը որևէ առնչություն չունի այլևս ինձ հետ, և կարող եմ ձեզ վստահեցնել, որ դիֆենսը որպես ընկերություն նաև այլևս չի գործում, և չի գործում այն պատճառով, որ իրավաբանական բիզնեսը նման չէ խանութի բիզնեսի կամ ռեստորանի բիզնեսի, որտեղ դու պաշտոն ես ունենում, հետո ինչ-որ մեկը քո փոխարեն դա աշխատեցնում է։ Դա մի բիզնես է, որտեղ անձն է այդ բիզնեսի կրողը, դեմքը, և եթե չկա անձը, չկա նաև այդ բիզնեսը քեզ չի կարող պատկանել։ Հետևաբար ես ձեզ կարող եմ վստահեցնել, որ դիֆենսի պատմությունը այլևս չի կարող հասարակության հետաքրքրել, որտեղ այն չի գործում։ Քաղաքապետարանը արձագանքել է ավականու մեկ անդամի այսպես խոսքով, որքանով ես եմ տեղյակ, հանրապետական պատգամավորների արձագանքները ես այստեղ չեմ պատրաստում մեկնաբանել, որովհետև դա մասնագիտական քննարկում չէ դեռ։ Հանրապետական պատգամավորները, ինչպես նաև ընդդիմադիր պատգամավորները, հնարավորություն կունենան քննադատել, արձագանքել, խորհուրդներ տալ, գովաբանել, եթե կգտնեն նման կարիք կունենան կամ ցանկություն, ազգային ժողովում, որովհետև զեկույցը առաջիկա քարորիայում արդեն կա պայմանավորվածություն, ազգային ժողովի նախագահ պարոն Աբրահամյանը արդեն իսկ հայտարել է, եթե չեմ սխալվում, նաև հրապարակայինորեն, որ դա լսվելու է հաջորդ քարորիայում, այնպես որ այնտեղ ես դեռ կկարողանամ իրենց հետ ունենալ այդպես հակադարձումներ և քննարկումներ։ Ինչ վերաբերում է քաղաքապետարանի արձագանքին, այստեղ եթե իրենք կասկածում են, որ օրինակ
Կանձվել են գումարներ կադաստրային արժեքի անվան տակ, այն դեպքում, երբ որ դա չպետք է լիներ, եթե իրենք կասկածում են, որ կա թափանցիկության և միատեսակ մոտեցման խնդիր կրպակների և ասենք ավտոտնակների ու մնացած գույքերի դեպքերում, ես պատրաստ եմ անուն առ անուն կամ գործ առ գործ ներկայացնել և գիտեք ինձ հաճախ են մեղադրում, ասում են փաստեր չի ներկայացնում։ Ես փաստեր չեմ ներկայացնում, որտեղ այդ մարդիկ, ովքեր ինձ վստահում են, նաև օրենքով ունեն պաշտպանություն։ Ես իրենց անունները չեմ կարող հրապարակել առանց իրենց գրավոր թույլտվության։ Բայց եթե քաղաքապետանում չեն հավատում, որ այնտեղ գումար է գանձվել, Վանիկ Առաքելյանը ինձ տվել է այդ թույլտվությունը գրավոր, և կա կոնկրետ մեկ գործը, որ ես ասում եմ, այս այն դեպքերից է, երբ քաղաքապետարանը ապօրինի գումար է ստիպում, որ մարդը վճարի։ Եվ այդ խնդիրների մասին ես պատրաստ եմ ավելի մանրամասն, ուղղակի եթե լինեն հետաքրքրություններ նաև այս ոլորտում։ Պարոն, ըստ ծառայության նախագահի ես բազմիցս այս հարցին պատասխանել եմ, բայց ամեն անգամ հարցը երբ հնչում է, նոր իրավիճակ է և կարելի է նորից դրան անդրադառնալ, շնորհակալ եմ հարցի համար։ Ուրեմն նորից կրկնեմ, եթե նախկինում օմբուդսմենի նշանակում էր Հայաստանի Հանրապետության նախագահ, ապա այժմ օմբուդսմենի նշանակում է ազգային ժողովի բավական լուրջ մեծամասնությունը։ Եվ եթե ինձանից դժգոհ լինելու կարիք լինի կամ իմ աշխատանքը գնահատելու կարիք լինի, ըստ օրենքի և ըստ սահմանադրության այն պետք է անի ազգային ժողովի մեծամասնությունը, ազգային ժողովը։ Ես արդեն տեսնում եմ, որ հանրապետական կուսակցության առանձին գործիչներ որոշակի դժգոհություններ ունեն։ Մենք հարգանքով ենք մոտենում այդ գնահատականներին, բայց ունենք մեր բացատրություններն ու պնդումները այդ գնահատականների հետ կապված։ Միևնույն ժամանակ, եթե ինձ այսպես նայենք, ով է ինձ առաջադրել կամ ում կադրն եմ ես, ապա ես կոալիցիոն կադր եմ, այ որտեղ կար հանրապետական կուսակցությունը, բարգավաճ Հայաստան կուսակցությունը և օրինաց երկիր կուսակցությունը։ Ես առաջին իսկ օրն ասել եմ, շնորհակալ եմ իրենց այդ վստահության համար, բայց ես իրենց պարտական չեմ և պարտական չեմ եղել։ Ես գնահատել եմ իրենց վստահությունը և անում եմ հենց այն, ինչի համար իրենք ինձ այստեղ ընտրել են և հուսամ, որ դրական կլինի այդ գնահատականը մի օր։